Սիրելի երևանցիներ, Էրեբունի վարչական շրջանի սիրելի բնակիչներ, Պարույր Սևակի խոսքերով գրված մեր մայրաքաղաքի օրհներգը սկսում է հետևյալ բառերով. «Երևան դարձած իմ Էրեբունի»։ Եվ ով կմտածեր, որ մենք 21-րդ դարում գալու ենք կանգնենք մեր հազարամյա քաղաքի հիմնադրման վայրում և խոսենք Երևանը Էրիվան դառնալու վտանգների ու անհանգստության մասին։ Ով կմտածեր, որ 2021 թվականին մարդիկ դուրս ելած կլինեին իրենց համար պայքարի և կունենային անդառնալի կորուստներ։ 2020 թվականին դեռևս Հայաստանի տարբեր քաղաքների և գյուղերի, այդ թվում Երևան քաղաքի փողոցներով շրջում էր հայրենիքի գողերի մի փոքրիկ խմբակ։ Նրանք այն ժամանակ այս քարոզչական բուկլետն էին բաժանում մեր ժողովրդին։ Այս քարոզչական բուկլետի վրա գրված է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր և պատկերված է Հայաստանի քարտեզը։ Այն քարտեզը, որը 2020 թվականին գտնվում էր իրենց տնօրինության տակ։ Հիմա 2026-ին այդ փոքրիկ խմբակը նորից շրջում է Երևանի, Հայաստանի տարբեր այլ քաղաքների և գյուղերի փողոցներում և բաժանում է մեկ այլ քարտեզ, այս սրա գրեթե կեսը։ Եվ մենք իրավունք ունենք հարցնելու նրանց, ո՞ւր է մեր հայրենիքը։ Սա էիք խոստանում մեզ դուք 2020 թվականին։ Եվ եթե դուք ընդամենը 6 տարում կիսել եք այս հայրենիքը, դուք ընդամենը վաստակել եք ձեզ համար արժանի մի բնորոշում՝ հայրենիքի գողեր։ Եթե նկատել եք, այս քարոզարշավի ընթացքում Սամվել Կարապետյանը ներկայացնում է բազմաթիվ ծրագրեր։ Դեռ քարոզարշավի սկզբին ներկայացված 300 000 ադրբեջանցու փոխարեն 300 000 աշխատատեղի ծրագրերը, մարդկանց անտուն անօթևան թողնելու փոխարեն 20 000 մատչելի բնակարանների ծրագրերը, մարդկանց և բիզնեսին կեղեքելու և թալանելու փոխարեն փոքր բիզնեսին հարկերից ազատելու ծրագրերը։ Հիմա դարձել է մի ավանդույթ, ամեն շաբաթ դրանց ավելանում են նոր հեղափոխական ծրագրեր, 1 միլիարդ դոլար տուրիզմի ոլորտը զարգացնելու համար, 150 000 դրամ ծայրահեղ աղքատությունը վերացնելու համար, չորս երեխա ունեցող ընտանիքին 2 միլիոն դրամի միանվագ օգնություն տալու, հինգերորդ երեխային բնակարան տալու ծրագրեր։ Եվ այս ամենը, սրանցից ամեն մեկը բավարար էր Սամվել Կարապետյանին վստահություն տալու համար։ Իսկ դուք նկատել եք, որ այս փոքրիկ խմբակը ծրագրեր չունի։ Ուշադրություն դարձրեք նրանց քարոզարշավին։ Նրանք ոչ մի ծրագրեր մեր ժողովրդին չեն ներկայացնում։ Ոչ մի խոստում նրանք մեր ժողովրդին չեն տալիս, որովհետև գիտեն, իրենք ունակ չեն մեր ժողովրդին տված խոստումները կատարելու, որովհետև 21 տարի նրանց խոստումներից ոչ մեկը չեն կատարել։ Դրա համար նրանք այս քարոզարշավը վերածել են լափարշավի։ Ուտում են, ուտում են դրանք, ինչ պատահի, որտեղ պատահի, ուտում են ոտքի վրա, ուտում են նստած, ուտում են ընթացքից, ուտում են կանգնած, ուտում են տաղավարներում։ Բայց այն, ինչ որ նրանք ուտում են, ինչ որ տեսնում ենք, դա խաբկանքն է։ Իրականում նրանք ուտում են մեր ժողովրդի լավագույն զավակների կյանքը։ Իրականում նրանք ուտում են մեր ժողովրդի երազանքները։ Իրականում նրանք ուտում են մեր երեխաների ապագան։ Իրականում նրանք ուտում են մեր հայրենիքը, եւ մենք այսուհետ նրանց ասում ենք ոչ։ Այս երկրամոլ չտեսներին փոխարինելու է գալիս աչքը կուշտ, ամեն ինչ տեսած, ամեն ինչ ստեղծած եւ իր ստեղծածը ժողովրդի հետ կիսող, ժողովրդով ապրող, ժողովրդի հոգսը գիտակցող Սամվել Կարապետյանը եւ իր շուրջ համախմբված ուժեղ թիմը, եւ մենք ունենալու ենք նոր վարչապետ, որի անունն է Սամվել Կարապետյան։ Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ։ Մեր ժողովրդի երկու հզոր զավակներ՝ Սամվել Կարապետյանն ու Ռուբեն Վարդանյանը, գտնվում են անազատության մեջ։ Նրանցից մեկը բանտարկված էր Երևանի բանտերում եւ հիմա գտնվում է տնային կալանքի տակ։ Մյուսը բանտարկված է Բաքվի բանտերում։ Եւ նրանք անազատությունից միավորվել են, որպեսզի մեր ժողովրդին բերեն ազատություն։ Ազատություն! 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 Սիրելի ժողովուրդ, մեզնից շատ քիչ բան է պահանջվում փոփոխություններ բերելու համար։ Ընդամենը 30 րոպե ժամանակ է հարկավոր, որպեսզի մարդ տնից գնա ընտրական տեղամաս։ Ընդամենը 3 րոպե ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի մարդ ընտրի երրորդ համարի քվեաթերթիկը եւ դրի ծրարի մեջ։ Ընդամենը 3 վայրկյան ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի այդ ծրարը գցի քվեատուփի մեջ։ Դրանից հետո մենք ունենալու ենք նոր Հայաստան։